Հոկտեմբերի 17-ից 24-ը Երևանի Պարեկները մայրաքաղաքում իրականացրած ծառայության արդյունքում հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 1626 խախտում պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 140 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ թափ վիճակում մեքենավարող 142 առանց վարորդական վկայականի 248 անձ։ 44 տրանսպորտային միջոց շահագործվել է հաշվառման համարանիշերը սահմանված տեղում չփակցված, 15-ը ժամկետան ժամանակավոր համարանիշ, 5-ը ստանդարտին չէ համապատասխանող, 17-ը փակված, 2-ը փոխարինված, 6-ն անընթերնելի համարանիշերով, 285 մեքենա շահագործվել առանց ապապայմանագրի, 552-ը տեխնիկական զննություն չանցած։ Բացի այդ, Երևանի Պարեկները տարբեր կասկածանքով ձերբակալելու բաժիններ են տարել 22 անձի։ Նույն ժամանակահատվածում Շիրակի և Լոռու մարզերի Պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 1166 խախտում պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 125 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ թափ վիճակում մեքենավարող 32 առանց վարորդական վկայականի 143 անձ, 13 մեքենա շահագործվել է հաշվառման համարանիշերը սահմանված տեղում չփակցված, 1-ը առանց համարանիշերի, 3-ը անընթերնելի, 3-ը ստանդարտին չհամապատասխանող, 1-ը ժամկետան ժամանակավոր համարանիշերով, 153-ն առանց ապապայմանագրի, 626-ը տեխնիկական զննություն չանցած։ Բացի այդ, Շիրակի և Լոռու Պարեկները տարբեր կասկածանքներով ձերբակալելու բաժիններ են տարել 3 անձի։